Տեխնոլոգիան այսօր քաղաքացի օրն է նշվում, բայց կարծես թե տնական դրամատրություն չկա, իշխանություններ, հա, այդպես ասենք, տնախմբություններ կարծես թե չի իրականացել միջև սպահը։ Դե, ինչպես տեսնում ենք, փողոցներում մաղալներ դրած չկան, խորովածներ չեն անում, բայց ես ուզում եմ ցիտատ կարդամ, զուտ որպես ցինիզմի և լպիրշության հատված Նիկոլ Փաշինյանի այսօրվա քաղաքացու ֆեյքորվա, մենք հասկանում ենք, չէ, որ այսպես կոչված չակերտավոր քաղաքացու տոնը Նիկոլ Փաշինյանի չգոյության առաջի վարկյաններից վերանալու է։ Ինչ ասում այսօր Նիկոլ Փաշինյանը շնորհավորելով հպարտ քաղաքացու օրը։ Հեղափոխության առաջնային եւ առանցքային նպատակներից մեկը լիովին իրագործվել է։ Հայաստանում այլևս որևէ մակարդակում ընտրություն չի կեղծվել։ Այստեղ ընդհանրում ռեպլիկի կարգով հիշեմ, որ կեղծվել է անգամ ԿՊ վարչության ընտրությունը։ Էլ ես չեմ խոսում այն մասին, որ բոլոր այնտեղերում Վեդի, Վանաձոր, որտեղ ընտրվել են ընտրված համայնքապետ այդ բերդ, նրանց նկատմամբ հարուցվել են, ես զուգահեռ մեկնաբանելու եմ Նիկոլ Փաշինյանի ուղերձը, ընտրված բոլոր համայնքապետերը կալանավորված են, կամով կալանավորված չէ, նորից ընտրություններ են անում, ինչպես Սիսիանում, եւ փորձում են անցկացնել եւ անցկացնում են իրենց քայլող դերածոներին։ Ուրեմն խոսում է ժողովրդավարության մասին, այ խոսում է, որ երբևէ Հայաստանը այսպիսի ժողովրդավարական բաստիոն չի եղել եւ դա ներկայացնում է որպես հպարտ քաղաքացու ձեռքբերում, եւ վերջում հարց է տալիս. Իսկ հպարտ է արդյոք այսօր Հայաստանի հանրապետության քաղաքացին, պիտի եւ պարտավոր է հպարտ լինել, որովհետեւ դիմակայել է դարակազմիկ մարտահրավերներին եւ վերջում իր մշտական ամբարո կոչը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց են մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ հիմա ամփոփելով հպարտ քաղաքացու 5-ամյակը, ինչ ունենք մենք, 10,000 կորոնավիրուսի համաճարակի զոհ, 5,000 44-օրյա պատերազմում, պայմանավորված պատերազմում, Ալիևի հետ պայմանավորված պատերազմում 5,000 մեր որդիների զոհեր, որոնց ծնողների մի մասը ահա կանգնած են այստեղ։ Ունենք 309 անհետ կորածներ, որոնց ծնողներին ես երեք հանդիպել եմ 2 օր առաջ, եւ որոնց աշխատասենյակից աշխատասենյակ կներ եք այդ բարի համար, ուղակի օրեն գնդակի նման, ավելի կոպիտ բար չասեմ, հա, ուղարկում են, եւ հատուկ հանձնարարություններով դեսպանը ծնողներին ասում է, ինչա, ուզում եք, որ ես վիշտը իմ դուրն էլ գա թակի, երբ որ նրանք ընդամենը ուզում են իմանալ, ինչ եղան իրենց երեխաները։ Մենք այսօր դիահերձարաններում ունենք 100 դիակներ եւ սրբապիղծ պաշտոնյաներ, դեռևս չնույնականացված, կամ այսպես ես եմ տեսել, այնտեղ դիակել չկա, ամեն կտորի վրա սպիտակ, որի մեջ կտորներն են գրված է ֆրագմենտներ, եւ այնքան ամբարո են, որ ասում են ծնողները 300,000 դրամից չզրկվելու համար չեն գալիս եւ իրենց դիակներին չեն տանում։ Խոսել եմ ծնողներից մեկի հետ, այո, ում իբր ասել են դիակը նույնականացված է, ասում է Տիկի Զորադան, 4 ռազմեր փոքր ոտքով, փոքր կոշիկի ռազմեր, համարը 4 ռազմեր փոքր, ասում են սա քո որդին է, երբ որ ծնողը ուղարկել է նույնականացման Եվրոպա, պարզվել է, որ իր 18 տարեկան որդու փոխարեն 40 անց դիակի ասում են սա քո որդին է եւ պիտի դա գաս եւ տանես։ Ինչ ունենք այսօր, հպարտ
քաղաքացու օրը։ Ունենք 138 օր շրջապատման եւ բլոկադայի մեջ գտնվող Արցախ, ունենք այլևս Լաչինում տեղադրված Մաքսակետ, Անցակետ, հենց այս պահին ինձ տեղեկացրեցին, որ տեղադրում են նաև ռենգեն սարքեր, որպիսի ամեն անցնողից Հայաստանի Հանրապետությունից մի հատ ռենգեն անեն, երևի նաև արյան և մեզի անալիզել հետո կուզեն։ Սա կոպտագույն խախտում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարար կապիտուլացիոն համաձայնության, որի տակ կա նաև Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը և որտեղ որևէ բարդ չկա Բերձորում Մաքսակետ տեղադրելու մասին և ի պատիվ այլևս տեղադրված Մաքսակետի էկո ֆեյք ակտիվիստները բացել են ճանապարհը, որտեվ այդ ճանապարհում նրանց ներկայությունը այլևս ոչինչ է, որտեվ այնտեղ տեղադրված է Անցակետ և Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի միայն ադրբեջանական մոնիտորինգի տակով կարող է անցնել։ Մի բան էլ ասեմ, ունենք շատ կարևոր է, չէ՞, մենք այսօր նշում ենք հպարտ քաղաքացու օրը 2021-23 թվականներին, ես չեմ խոսում 44-օրյա պատերազմի մասին, 21-23 թվականների պատերազմներում սեպտեմբերյան, հետո Ջերմուկի դիրքերի, մենք ունենք 300-ից ավելի զոհ, մենք ունենք ազատ գյուղում անհայտ պայմաններում այրված 15 զինվոր և նրանց ծնողներին, որ դռներ են թաքում, այն օրը, որ կառավարության դռներն էին թաքում և ուզում էին արժանանալ հպարտ քաղաքացիների, հպարտ ղեկավար Նիկոլ Փաշինյանի ուրեմն հետ հանդիպման, Նիկոլ Փաշինյանը նույն պահին ցինիկաբար հումորներ էր անում և խոսում էր Աչափնյակի կայարանի, իմանալով, որ իր դրան մոտ, այն դրան մոտ, որ ասում էր իրանց դուրն է, հիշում եք, եկավ այս դարպասները բացեց, ասեց, սա այլևս հպարտ քաղաքացիների դարպասներն են, ով քացով ուզենա իմ դուրներ կբացի, այս դարպասներներ կբացի, հիմա 15 զմրսով այս դարպասները զմրսված են, ունենք ուրեմն 100-ից ավել ռազմագերիներ, մինչդեռ 20 թվականի նոյեմբերի 9-ի պայմանագրով հստակ նշված է, որ կրակի դադարեցումից հետո բոլոր պահված անձին, բոլոր զերիները, բոլոր դիակները առանց որևէ նախապայմանի պիտի վերադարձվեն։ Ունենք Նիկոլի կորտեժի տակ դաժանաբար սպանված Սոնա աղջիկ իր դեռևս չծնված երեխայի հետ։ Պատերազմից ունենք Հայաստանի ինքնիշխան տարածքից 160 քառակուսի կիլոմետրի կորուստ, և այս ցուցակը կարելի է հրապարակել, և սրանից հետո խոսել քաղաքացու տոնի մասին, այն քաղաքացու տոնի մասին, որի այս շենքի ղեկավարը թեքում է այդ քաղաքացու երեսին, և սրանից հետո ունենալ այդքան անբարոյականություն, այնքան ցինիզմ, այնքան անմարդկայնություն և այնքան ապրումակցման բացակայություն, և որ ցինիկաբար խոսել հպարտ քաղաքացու մասին և ասել այսօր հպարտ քաղաքացու տոնն է, ես ասել եմ և ասում եմ, դա կարող է անել և անում է միայն ադրբեջանական 6-րդ շարասյունը իդեմս Հայաստանի իշխանության։ Պիկին Զորաբյան, պարբերաբար տարբեր շրջանակներում հնչում են այս մտահոգությունները, բարձրաձայնվում են խնդիրները, խոսում են իշխանությունների ձախողումների մասին, այդուհանդերձ ականատես չենք լինում հանրային կոնկրետ գործընթացների, ի՞նչն է խնդիրը և ի՞նչ պետք է անել։ Խնդիրը շատ պարզ է, խնդիրը նաև ինչ-որտեղ ընդդիմության, վճռականության պակասի մեջ է։ Ես քանիցս ասել եմ և չեմ զլանա նորից կրկնելու, իր իշխանությունը պահելու համար Նիկոլը մահապարտ է։ Որ պահին մենք կունենանք մահապարտ ընդդիմադիր գործիչներ, ովքեր այդ դրանք պատահական բարեր չեն, ինչու էստեղ պիտի լինեին ընդամենը մի քանի մայրեր, 5000 մայրեր, ուր եք դուք,
Ուրեք դուք, որ ձեր որդիներին տարան, պայմանավորված պատերազմում բայրակթարների տակ սպանեցին, ռազմագերիների ծնողներ, ուրեք դուք, թե ձեզ վախեցնում են, ասում են, չխոսեք, ձայն չհանեք, այլապես ձեր որդիներին չեք տեսնի. Արցախահայեր, ուրեք դուք, շուշեցիներ, հադրութիներ, որ ամեն մեկի ձեռը մի հատ ֆեյք սերտիֆիկատ են տվել, ասում են, հանկարծ ձայն հանես, այդ սերտիֆիկատն էլ ձեռքիցը կվերցնենք, որտեվ ես քանիցս ասել եմ, այդ սերտիֆիկատով, այդ գումարով կներեք, դուք անգամ հավաբուն չեք կարող առնել, դուք այսօր այստեղ պիտի լինեի, մենք ընդդիմադիր գործիչներս չպիտի հասցնեինք այնտեղ, որ ծնողը դառնա քաղաքական գործիչ, որ զոհվածի մայրը, չգիտեմ, Նայրան է, Խաչիկն է, Մյուսն է, իրենք լինեն առաջնագծում, որովհետև ծնողները առաջնագծում չեն տեսնում մահապարտ ընդդիմադիրների։ Այո, ինչի պիտի այստեղ մի քանի պատգամավոր լինեին, պատիվ ունեմ և Հայաստան ունեմ դաշինքից, բոլորը այստեղ պիտի լինեին, որտև ես ասում եմ, այս շենքում անելիք չկա, Նիկոլին սինիզմով, իր գործիքակազմով, մանիպուլացիայով, ստերով հաղթել չեք կարող, դուք Նիկոլին հաղթելը դա ինքնատպատակ չէ, որովհետև եթե կան Նիկոլ, չի լինելու Հայաստան, որովհետև երեկել էստեղ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը զարմանալիորեն ողջ ունեց Ադրբեջանի կառուցողական դիրքորոշումը խաղաղության հասնելու ճանապարհին և ասեց այն պայմանավորվածությունը, որը ստանձնել է Հայաստանը Պրահայում, իսկ Հայաստանը Պրահայում ստանձնել է պայմանավորվածություն, որ Արցախը Ադրբեջան է և վերջ, այդ պայմանավորվածությունները պիտի կատարվեն։ Այնպես որ մենք չի պիտի սպասենք, որ Ռուսաստանը կամ չգիտեմ Արևմուտքը կամ Եվրոպական Միությունը մեր խնդիրները մենք պիտի լուծենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, այսօր կա այն կուլմինացիոն հատվածը ժողովրդի ադեկվատ, որոնք մեծամասնություն են, որոնք հասկանում են, որ հաջորդ անդառնալի գիծը Հայաստանի բարձր պետականության կորուստն է, ինչ է պետք, պետք է համախմբում, և այդ համախմբումը ֆեյք համախմբում չպիտի լինի, չպիտի լինի համախմբում ուժերի, որոնք հարթակում համախմբված են, իրար հետևից իրար դեմ են գործում, պետք է լինի գիտակցում, որ մահապարտին իշխանությունը պահելու, մահապարտին իշխանությունից հեռացնելու համար, այսինքն Արցախի մնացած 25 կտորը և Հայաստանի պետականությունը փրկելու համար մեզ պետք են մահապարտ քաղաքական գործիչներ, իսկ որ այդպիսի գործիչներ կան, այո, թե խորհրդարանական ընդդիմության մեջ, թե ծնողների մեջ, թե խորհրդարանական ընդդիմությունից դուրս, ես ձեզ վստահեցնում եմ, կա, պարզապես մեզ պակասում է այդ գիտակցումը, որ առաջին գծում, առաջին կետում պիտի լինի ոչ թե իշխանություն վերցնելը, կամ ով է գալու իշխանության, որովհետև միայն մահապարտը կարող է այս իրավիճակում մտածել իշխանության գալու մասին, առաջին կետում, որպես առաջին կետ պիտի գնա այս ազգադավ ազգակործանի իշխանությունից հեռացնելը, որպիսի Արցախը և Հայաստանը հնարավոր լինի փրկել, որպիսի Արցախը և Հայաստանը ապրի։